տոկոսը արդեն ռիսկային եւ ախտոտված է։ Իսկ դա շատ վատ ցուցանիշ է։ Մինչեւ 5 տարի առաջ գումարային ռիսկային ու ախտոտվածը մոտ 20% էր կազմում։ Հիմա արդեն 35% է կազմում ու 17 թվականի տվյալներ են ասում պաշտոնական։ Մասնավորապես որ գետերն են կնշում։ Դա ուրեմն ողջին է Քաջարան կապան այդ երկու կոմբինատները, դա ուրեմն Աղթալան դեբետն է Ալավերդուց սկսած Աղթալան է, հենց Ալավերդու կոմբինատը Աղթալան, Թեղուտը, օրինակ Թեղուտը մինչև շահագործման հանձնել ասեմ 12 թվականի շնողի գետաբերանը երկրորդ կարգի լավ որակի ջուր էր, նույնիսկ այդ երկու գյուղերի աղտոտումն էլ հետը, բայց միևնույնն է ինքը լեռնային շատ բարձր որակի ջուր ունեցող գետ էր։ 15 թվականին արդեն 14 թվականին, 15 թվականին արդեն իջավ 4-րդ կարգ, 16-17 թվականներին արդեն 5-րդ կարգի վատ որակի աղտոտված ուրեմն ջուր էր շնորհի գետաբերանը, և դեպետը մինչև սահման ռուսնականում այդ վիճակում է։ Հիմա ուզում եմ վերադառնամ նախորդ հարցին, այդ պատասխանատու մարմինները չեն տեսնում, որ 12 թվի որակով էր, 13-14 թվերին արդեն իջավ 4-րդ կարգ, 15 թվականից հետո դարձավ վատ, չեն տեսնում այս ամեն ինչը։ Անպայման ինչ-որ մեկը պետք է զանգի, գոռա, թերթում գրի, իրանք էլ ասեն չէ դուք սխալ եք, և այլն, և այլն, այսինքն իրանք իրանց տեղում չեն։